ծնվել են մարտ ամսին, ընդհանրապես այստեղ կարմիկ է, այստեղ ամեն ինչ եւ հնարավոր է ձեր տոհմի հետ կապված, հա, կապ ունի, ովքեր որ նախկինում, ուրեմն կարմիչսկի սխալներ են արել կապված երեխա չունենալու հետ, միգուցե չեն ցանկացել երեխաներ ունենալ, եւ միգուցե դա բավականին ակտիվ է եղել ձեր, հա, ուրեմն ռոդի հետ կապված կանանց, ովքեր որ կամ շատ աբորտներ են արել, կամ միգուցե երեխաներ են ունեցել ձեր ուրեմն տոհմում, բայց այնքան էլ ուշադրություն չեն դարձրել իրենց երեխաներին, սառը վերաբերմունք է եղել։ Գիտեք ինչ, հոգատարություն միգուցե չեք զգացել եւ այլը։ Եւ այստեղ ինչն է հետաքրքիր, միգուցե նաեւ հակառակը, հա, երբ որ դուք մեծացել եք, ցանկացել են ձեզ միանգամից բաց թողնել, որպեսզի դուք ձեր կյանքով ձեր կարմիկ, ովքեր, հա, մարտի ծնունդ են, ձեր կարմիկ այդ ռադավոյ պրոգրամա է գալիս, այստեղ ծրագիր, որպեսզի դուք այդ սխալները այս կյանքում դուք ծնվել եք, որպեսզի ուղղեք։ Սա ովքեր ծնվել են, հա, ուրեմն մարտ ամսին, այսինքն ձեր հարազատների ռոդի սխալները դուք պետք է ուղղեք, ոչ թե անտարբեր լինեք, սառը լինեք, հոգատար չլինեք, հա, ձեր երեխաների հանդեպ, այլ հակառակը, ինչպես ձեր տոհմում արել են կանայք, դուք հակառակը պետք է անեք, պետք է ձեր երեխաները, որին դուք ունենում եք, պետք է նրանց հանդեպ բավականին հոգատար լինեք, հա, ուշադրություն պետք է լինի ծնողական եւ եւ մի հետաքրքիր բան էլ, դուք, եթե ձեր մայրը կամ հայրը ձեզ նեղացրել է, դուք պետք է կարողանաք ներել նրանց։ Սա բավականին կարեւոր է, ովքեր ծնվել են մարտ ամսին։ Իսկ ովքեր ծնվել են ապրիլ ամսին, այսպիսի մարտի կապ չունի, կին է, տղամարդ է, իրենք կարելի է ասել, որ բավականին կապը, հա, շատ ուժեղ այստեղ հոր հետ է, որովհետև ապրիլի ծնվածները բավականին իմպուլսիվ, հա, յան էներգիան է, տղամարդու էներգիան է, եւ այստեղ ես կարծում եմ, որ ձեր կապը բավականին եղել է ձեր հոր հետ։ Չէի ասի, որ այդքան էլ լավ հարաբերություններ է եղել, ձեր հոր հետ հարաբերությունները։ Սա ես կասեի ոչ բոլորի մոտ։ Կամ կարող է եղած լինի բավականին մեծ կոնֆլիկտներ, կամ միանգամից իրար հասկանում եք, հա, կամ միանգամից իրար հարգում եք, խոսքի օրինակ։ Մի հետաքրքիր կարևոր բան եմ ուզում շեշտել, որ վատ հարաբերությունները ձեր հոր հետ, ովքեր ծնվել են ապրիլ ամսին, դա ձեր կարիերայի վրա կարող է այսօրվա դրությամբ ազդել, եթե չգիտեք այդ մասին։